Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ն է եթերում, Բաց TV-ն, որին իհարկե ձեզանից շատերը ամեն օր սպասում են։ Այսօր պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր տարբերակով ենք զրուցելու մեր հյուրերի հետ, իսկ այսօր մենք շատ ցանկալի և հաճելի հյուրեր ունենք, նրանցից մեկն է Գյորգի Անտոնովը, Կեմերովոյի մարզի Ռուսաստանի Հայերի Միության նախագահ, բարև ձեզ, պարոն Անտոնով, և մեր շատ սիրելի քաղաքագետը, ԱԺԲ-ի խորհրդի անդամ Արա Պապյանը, բարև ձեզ, պարոն Պապյան, բարև ձեզ, ուրախ եմ, որ մենք այսօր այս կազմով հանդիպել ենք, այնքան կարևոր հարց են քննարկելու, որ անգամ երեք Սոչիում ավարտված Պուտին, Փաշինյան, Ալիև հանդիպման մասին այսօր չեն խոսելու, որտեղ ժամանակ չկա, պարոն Պապյան հատկապես ձեզ հետ այդ մասին մի առանձին առիթով կխոսենք, բայց այսօրվա մեր խոսակցության գլխավոր թեման, սիրելի բարեկամներ, շատ կարևոր է ու հետաքրքիր, ահա իմ ձեռքին Բարև Սիբիր այս բրոշուրն է, որը տպել են Կեմերովոյի մարզի Հայերի Միության ներկայացուցիչները, և այդ մասին մենք Գյորգի Անտոնովի հետ անպայման խոսելու ենք, պարոն Պապյան, շատ կարևոր թեմա է այստեղ արձացվում Մոսկվայում, հոկտեմբերի 10-ին տեղի ունեցած Մոսկվայի և Կարսի պայմանագրի հարցով դատավարության առաջին նիստին ենք անդրադառնալու, ինչը շատ կարևոր, նորից եմ կրկնում, թեմա է արձացում, մինչ ես խոսքը պարոն Անտոնովին կտայի, դուք մեր ունկնդիրներին, հեռուստադիտողներին ասեք, թե ինչ պայմանագրի մասին է խոսքը այդ Կարսին առնչվող։ Բազմաթիվ անգամներ մենք առիթ ենք ունեցել նաև այս ստուդիայում խոսելու Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի և Կարսի 1921 թվականի հոկտեմբերի 13-ի պայմանագրերի մասին։ Այս պայմանագրերը կարևոր են, որտև սրանցով է որոշվել Սովետական Հայաստանի սահմանը և ներկայիս քաղաքական դաշտում դա կարևոր է այդ որոշումները։ Նաև մենք երկար տարիներ խոսել ենք իրավական ճանապարով այս խնդիրներին անդադառնալու կարևորությունը, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ։ Առաջին հանգամանքը այն է, որ տնտեսական, քաղաքական, ռազմական առումով ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը ավելի թույլ է, քան Թուրքիան և Ադրբեջանը միասնաբար, անգամ առանցին էլ վերցած, մենք չենք կարող նրանց հետ համապատվել։ Բնականաբար ընդհանրապես պայքարի դաշտ է տանում ես այնտեղ, որտեղ դու ավելի համատաբար ուժեղ ես։ Իրավական առումով մեր դիրքերը շատ ավելի նպաստավոր են։ Երկար տարիներ է խոսվել դատաքնության տանելու հարցը հստակեցնելու, որը դժվար է եղել, և բարեբախտաբար մենք կարող ենք այսօր նշել, որ արդեն կայացել է դատալսումների առաջին նիստը հոկտեմբեր 10-ին Մոսկվայում, պարոն Անտոնով ավելի մանրամասները կպատմի, և հենց նախաձեռնողները եղել է Կուզբասի մարզիկ, Ռուսաստանի Հարեւի Միություն, մի շարք անդամներ, հայցը մի քանի կետերից է բաղկացած պարզաբանումների առումով, այսինքն տալ իրավական գնահատական, ինչքանով է օրինական Կարսի և Մոսկվայի պայմանագրերը, արդյոք նրանք առ այսօր ուժի մեջ են, բացի այդ կա այսպես ածանցյալ հայցեր հենց նույն փաստաթղթի մեջ, օրինակ, բնօրինակների տրամադրում այդ փաստաթղթերի, որոնք կարևոր են համատելու և հասկանալու համար առաջին հերթին արդյոք ճշգրտությամբ է պաշտոնական տեքստը տպագրվել, և մեկ հարց էլ կա, դա այն է, արդյոք այդ փաստաթղթերը մասնավորապես Մոսկվայի պայմանագիրը ունի հավելված, թե ոչ։ Երկար տարիներ խոսակցություններ են ընթանում, որ նրանք հավելվածներ ունեն, գաղտնի հավելված, որոնց մեջ սահմանափակված է գործունեության ժամկետը 100 տարով։ Սա շատ կարևոր է բացահայտել, եթե այդպես է, ուրեմն նշանակում է 100 տարին լրացելա այլ իրավիճակ, եթե այդպես չէ, միևնույն է, հարցը պիտի քնարկվի, թե արդյոք Ռուսաստանի Դաշնությունը և ժամանակ Սովետական Առաջին Ֆեդերատիվ Ռուսաստանը և Քեմալական Թուրքիան ունեցել են իրավասություն կնքելու Հայաստանի տարածքին վերաբերող պայմանագրեր։ Սրանք դրական են, անկախ թե ինչպիսին կլինի պատասխանը, այսինքն դատավճիռը ինչպիսին կլինի, որտեղ եթե
հաստատվեց, վերահաստատվի մեր տեսակետը, որ անօրինական է եղել, նշանակում է էապես արմատապես փոխումա վերաբերմունք այս փաստաթղթերի։ Եթե մինչև իսկ պատասխանը մեզ չգոհացնի, ամենայն հավանականությամբ պատասխան լինելու մի տեսակ անորոշ, լղոզված եւ այլն, սա մեզ հնարավորություն է տալիս դիմելու արդեն միջազգային այլ ատյանների, այդ թվում նաեւ իրավական, եւ հարցը քննելու, օրինակ ասենք Եվրոպայի մարդու իրավունքների դատարանում, ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանում, որտեղ գիտեք, հնարավոր չէ այնտեղ դիմել, քանի դեռ սպառված չէ ներպետական դատական գործընթացը։ Սա առաջին քայլն է այդ առումով եւ ճիշտ ուղությամբ են գնում։ Ես կարծում եմ, որ պարոն Անտոնովը ավելի մանրամասներ արդեն կպատմի այդ նախընթացի մասին, որտեղ սա տարիների աշխատանք է եւ դժվար ճանապարհ է հաղթարել։ Իմ դեր այնքանով է եղել, որ ես իմ, այսպես ասած, խորհրդատվությամբ որոշ ինչ որ հոդվածներով, որոշ մտքերով աջակցել եմ, մասնավորապես ես ուզեմ տամ նայել Ռուբեն Կիրակոսյան անունը իրավաբան, որը մեծապես ներգրավված է այս հարցում, որովհետև նա է որպես իրավաբան ներկայացնում, թեև կրկնում եմ, բուն հայցը ներկայացված է պարոն Անտոնովի անունով։ Պարոն Անտոնով, եւ այսպես Մոսկվայում տեղի ունեցավ Կարսի այդ պայմանագրի առնչվող դատավարության առաջին նիստը հոկտեմբերի 16-ին, հա, 10-ին։ Դուք որպես ականատես, որպես այդ հարցով ամենաշահագրգիռ անձերից մեկը, ինչ կարող եք մեզ պատմել։ Շնորհակալություն հարցի համար, թույլ տվեք ողջունել մեր հայրենակիցներին, ունկնդիրներին եւ երկու բառով նախապատմությունը ասել, ինչպես պարոն Պապյանը ասեց, մենք երկար ճանապարհ ենք անցել։ Կարելի ասել, այս միտքը ծագեց մեր կազմակերպության մեջ այն ժամանակ, երբ որ 2016 թվականին թուրքական զորքերը խփեցին ռուսական ինքնաթիռը եւ նույն տարվա վերջին սպանեցին Ռուսաստանի դեսպանին։ Նման արտառոց հետարակ իրավիճակ պետությունների հարաբերությունների մեջ չէր եղել եւ մոտավորապես 6 ամիս, ինչպես գիտենք, չկար հարաբերություններ Թուրքիայի եւ Ռուսաստանի մեջ, եւ համառորեն Թուրքիայի նախագահը չէր ուզում ներողություն խնդրել եւ տարվա վերջին հունվարի 16-ին երկու պատգամավորներ Ռուսաստանի Դաշնության դումայի, Ռաշկինը եւ Օբուխովը, դիմեցին Ռուսաստանի պրեզիդենտին եւ արտաքին գործերի նախարար Լավրովին շտապ դենոնսացնել Մոսկովյան եւ Կարսի պայմանագրերը, որովհետեւ նրանք անօրինական են եւ չեն բխում Ռուսաստանի շահերից։ Անմիջապես նույն օրը, երբ որ ինֆորմացիա գնաց այդ հայտարարության մասին, առաջարկության մասին, հետևում ենք ինֆորմացիային, ամեն օր Էրդոգանը ուզում էր հանդիպել Պուտինի հետ, 6 ամիս չէր ուզում, անմիջապես ուզեց, ցանկություն հայտնեց, եւ մեկ շաբաթվա ընթացքում Պուտինը տվեց համաձայնություն, որ Էրդոգանը գա Մոսկվա։ Գալով Մոսկվա, Էրդոգանը ներողություն խնդրեց ռուժովտից եւ պրեզիդենտից եւ բոլոր իշխանություններից։ Մենք հասկացանք, որ այս երկու պայմանագրերը ունեն մեծ պոտենցիալ եւ ուժ։ Եվ մեր մտքով անցավ, քանի որ այդ երկու պայմանագրերը շատ սերտ կապված են հայ ժողովրդի եւ հայոց պետականության հետ եւ Սփյուռքի հետ, որտեղ Սփյուռքը ձևավորվել է ցեղասպանությունից հետո, եւ մինչեւ հիմա կա հարց Սփյուռքի բանջատիրություն, Սփյուռքի ժողովրդների, որտեղ Սփյուռքի մեծ մասը ցանկանում է վերադառնալ իր պատմական հայրենիքը, այս երկու պայմանագրերը համարվում են բարիեր, թույլ չեն տալի, որպեսզի այդ հարցը խոչընդոտում են, որպեսզի հայկական հարցը լուծվի, եւ մեր հզոր Սփյուռքի, որ մեծ մասը երազում են վերադառնալ պատմական Հայաստան, չեն կարողանում։ Այդ ժամանակ մենք, ուրեմն, 3 տարի առաջ ես մեր կազմակերպությունը
դիմեց Ռուսաստանի հայերի միությանը, եկեք քննարկենք այս հարցը, տեսեք ինչ արձագանք եղավ անմիջապես, երբ որ երկու պատգամավոր դիմեցին, ինչպիսի արդյունք ստացվեց։ Անմիջապես։ Մեկ տարվա ընթացքում մենք կարողացանք համոզել, որպեսզի Ռուսաստանի հայերի միությունում մի քանի սիմպոզիումն էլ կազմակերպել Ռուսաստանի բոլոր քաղաքագետների, իշխանությունների մասնակցությամբ, մի քանի սիմպոզիումներ կազմակերպել և քննարկել այս հարցը, և տեսանք, որ ոչ ոք դեմ չէ։ Շատերը իմաստ են գտնում այդ հարցի քննարկման մեջ, բայց ոչ ոք չի ուզում առաջարկություն անի։ Եվ ստիպված մենք որոշեցինք առաջարկություն անել 2021 թվականի մարտի 15-ին, մեկ օր առաջ, նշանակ իմ առաջարկությունով կազմակերպվեց հավաք Ռուսաստանի հայերի միության, իշխանության, Ռուսաստանի իշխանության բոլոր ճյուղերի մասնակցությամբ, և այդտեղ ես արդեն մեր կազմակերպության անունից հնչեցրեցի բաց առաջարկությունը Ռուսաստանի իշխանություններին, պրեզիդենտ Պուտինին, Դումայի նախագահ Վալոդինին և Ֆեդերացիայի նախագահ Մատվիենկոին, որը դարավ, այսպես կարելի ասել, առաջի անգամ իշխանություններին դիմեցինք, ինչու մենք դիմեցինք, որտեվ Մոսկվայի պայմանագիրը ստորագրված է Ռուսաստանի ՌՍՖՍՌ-ի կողմից, մինչև Սովետական Միության ձևավորում գոյությունն է Ռուսաստան, իսկ այսօրվա Ռուսաստանը իրավահաջորդն է 21 թվականի ՌՍՖՍՌ-ի պետության, և միայն նրանց Ռուսաստանի քաղաքացին կարող է դիմել իրեն իշխանություններին, որպիսի պայմանագրերը Ռուսաստանի կողմից կնքված դենասացվեն։ Եվ մենք որոշեցինք գնալ միայն իրավական ճանապարհով, չէ հետապնդել քաղաքական որևէ հարց, պարոն Պապյանը ճիշտ նշեց, ճշտել գործում են արդյոք այսօր 2022 թվականին այդ պայմանագրերը, թե չեն գործում, իրավական են եղել ստորագրման պահին, թե չեն եղել, և ինչ հնարավորություն կտան, որպիսի հետագայում հայ ժողովուրդը և Հայաստանի պետությունը օգտվեն այդ փաստերի բացահայտումից։ Պարոն Պապյան, դե փաստորեն, ինչպես ասացինք, հոկտեմբերի 10-ին կայացավ Մոսկվայի և Կարչի պայմանագրի դատավարության առաջին նիստը, այն շատ երկար սպասված առաջին նիստը, ձեր կարծիքով մենք հեռանկարում կարող ենք այս հարցի դրական լուծումը ստանալ։ Իհարկե կարող ենք, որտեղ ես ասեցի անկախ վճռի բովանդակությունից, մենք արդեն շահող ենք, ինքնին Ռուսաստանի դատարանը, եթե անդրադառնում է սրան, ուրեմն ինքը ճանաչում է, որ նման հարց գոյություն ունի, այսինքն Մոսկվայի և Կարսի պայմանագրի օրինականության հարցը կա։ Իսկ եթե դա վերցնում են քննության, որտեղ սկզբից փորձ է արվել, ասելու, որ այդ հարցը դատարան իրավասության չի, առաջին ասյանի, հետո անգամ վերաքնիչ ասյան, միայն վերին դատարանը, ռասիստի կասացիոնի սուդ, մերով դա վճռաբեկն է, հետ է ուղարկել փաստաթղթեր, ասել, որ պիտի անդրադառնաք, որտեվ այո, այդ լիազորությունները կան և անհրաժեշտ է։ Նայեք, միջազգային իրավունքի մեջ պայմանագրերի մասին Վենայի 69 թվականի կոնվենցիան հստակ է, եթե կնքման պահին տեղի ունեցել միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների ոտնահարում, ապա ամբողջ պայմանագիրը կնքման պահից անօրինական է։ Հիմա դատարանը ինքը պիտի որոշումը տա, ոչ թե ինքնին պայմանագրի օրինականության մասին, թե ոչ, այլ արդյոք ՌՍՖՍ-ն իրավունք ուներ Հայաստանի անունից, որ այդ ժամանակ մաս չէր կազմում, ոչ Ռուսաստանին և ՍՍՀ-ն էլ չկա, դրա անունից պայմանագիր ստացած, սա շատ կարևոր է, իրավական նրբություն է, բայց կարևոր է, այսինքն եթե ոչ, այդ նշանակում է կնքման պահից փաստաթղթերը անվավեր են, որը նշանակում է, այստեղ շատ հարցեր ա, ոչ միայն Հայաստան-Թուրքիայի սահմանի հարցն ա գալիս, այլ նաև Նախիջևանի հարցը, իսկ Նախիջևանի հարցը դա լծակ ա ներկայումս Ադրբեջանի վրա, ինչ ա բանակցությունը ընդհանրապես միջպետական, դրանք փոխադարձ լծակների օգտագործումն ա, դու ինչ լծակ ունես, այսինքն նրա վրա ազդելու հակառակորդ կողմի վրա, նա քո վրա, այդ լծակները օգտագործում ես,
ստեղծում ես միգուցե մինչև այդ, որպեսզի կուզած ասնես։ Հիմա ցավոք սրտի 88-ին թեև սկսեց, երբ որ այս պայքարը սկսեց նաև Նախիջևանի անունն էր հնչում, հետո դա մոռացության տրվեց։ Հիմա շատ կարևոր հանգամանք է, քանի որ Հայաստանի սահմանների դելիմիտացիա եւ դեմարկացիայի հարցը, դա արդի քաղաքականության հարցը, ուրեմն պիտի անդրադառնանք այդ բոլոր փաստաթղթերին, որոնք այս կամ այն ձևով անդրադարձ են եւ դրանց օրինականությանը։ Հետեւաբար սա նաեւ գործիք է մեր ձեռքին Արցախի հարցում, Հայաստանի բանակցային դիրքերը ուժեղացնելու, ամրապնդելու համար, որովհետեւ եթե Նախիջևանը անօրինական է, որովհետեւ Նախիջևանի այդ ժամանակ տարածքի հետագայում անօրինական ինքնավար հանրապետության զգալի մասը, դա Երևանի նահանգի կամ գուբերնիայի մաս է եղել, եւ նրա հայապատկան լինելը չի վիճարկվել երբեմն։ Հիմա եթե նրանք ովքեր որ կասեն, դե այնտեղ հիմա հայ չի ապրում, ադրբեջանցի, էլի հարց չկա, թող լինի ադրբեջանական ինքնավարության Հայաստանի կազմում, բայց Հայաստանի կազմում։ Եվ այստեղ արդեն մենք կկարողանանք նաեւ, կրկնում եմ նորից, Արցախի հարցը մեջտեղ բերել այդ տեսանկյունից, այսինքն վիճարկել ոչ թե ներկայիս իրավունքների հիման վրա, այլ ի սկզբանե։ Մյուս հարցը նա է, որ ստեղծելով նման նախադեպ, մենք հնարավորություն ենք ստեղծում Թուրքիայի դեմ նոր լծակ ստեղծելու առումով, մասնավորապես Հուլցնի իրավարար վճռի հարցը, որ վստահաբար գնալով ավելի քաղաքական է դառնում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2-3 օր առաջ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը, Ned Price-ը, նաև շատ հետաքրքիր հայտարարություն արեց, որը շատերի ուշադրությունից վրիպեց։ Խոսելով Հայաստանի եւ Ադրբեջանի մասին, նա նշեց Հայաստանի եւ Ադրբեջանի պետականության վերականգնման, restoration բառը օգտագործեց, վերականգնման մասին 1991 թվականին։ Սա նշանակում է, որ արդեն մենք առնչվում ենք ոչ թե ՍՍՀ-ում ժառանգության, այսինքն 91 թվականին, թե երկիրը տրոհվեց, ով ինչ տարածք ստացավ, այլ վերականգնում նշանակում է, ուրեմն պիտի անդրադարձ լինի առաջին հանրապետությունների եւ տարածքներին եւ իրավունքների հարցին։ Եվ սա, ես վստահ եմ, շատ մոտ ապագայում դառնալու է հիմնական, այսպես ասած, մայրուղային տեսակետը հարցերը լուծելու։ Ինչի մասին մենք մասնարարպես ազգային ժողովրդական բևեռից, դրանից առաջ ես երկար տարիներ պնդել ենք, եւ մեր դեմ, քանի որ օգտագործվելու են այս բոլոր պայմանագրերը, ասելու են օրինակի համար Մոսկվա եւ Կարսի պայմանագրով դուք հրաժարվել եք այս բանից եւ այլն, պարոն Անտոնովի նախաձեռնությունը շատ կարեւոր է, որովհետեւ սա հնարավորություն է տալիս ասելու, որ տեսեք, այդպես չի, դատարանը նման բան չի ասում, այլ հակառակը, դատարանը կարող է ասի, որ գիտեք ինչա, այո, դա եղել է անօրինական, բայց դե հիմա կատարվել է իրողությունը եւ այլն, ամենայն ավանդականս նման տիպի պատասխան տալի։ Ասածը սա է, որ մենք երկար տարիներ խոսելուց հետո ունենք առաջի գործնական քայլը։ Ես կոչ կանեի մեր հայրենակիցներին, հատկապես Միացյալ Նահանգներում ապրող, որ շատ ավելի կարեւոր է ամերիկա-թուրքական հարաբերությունների հարցը քննարկել դատարանում, որովհետև գիտեք, դատական վճիռները կատարման համար պարտադիր են, մասնարարպես այն հարցը, որ եթե Միացյալ Նահանգները 1927 թվականին մերժել են, վերականգնել դիվանագիտական, սենատը մերժել է դիվանագիտական հարաբերությունները Թուրքիա Հանրապետության հետ, պատճառաբանելով հենց իրավարար վճռի գոյությունը եւ Թուրքիայի մերժումը, ապա ինչ փաստաթղթի հիման վրա է այսքան երկար տարիներ Միացյալ Նահանգները աջակցում Թուրքիայում, այդ թվում նաև ֆինանսապես, եթե չկան օրինական դիվանագիտական հարաբերություններ, դա անօրինական հիմքի վրա է եղել ժամանակավոր միջ գերատեսչական փաստաթղթի հիման վրա։ Ասածը սա է, որ այս նախադեպը շատ ավելի մեծ ազդեցություն կարող է ունենալ, քան զուտ ռուս-թուրքական կամ ռուս-ադրբեջանական կամ հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Պարոն Անտոնով, դե իհարկե իսկապես շատ կարևոր թեմա է մեզ համար, մենք առաջիկայում այն անպայման այն կաշխատենք բայլ ուշադրության կենտրոնում, եւ որպես Բաս TV-ի լավագույն բարեկամներից մեկը, երբ Հայաստանում լինեք, հաճույքով ձեզ կհյուրընկալենք, թեման կզարգացնենք։ Ձեր բացակայությամբ էլ Փարք Աստուծո կամ պարոն Պապյանի նման անձինք, ում հետ մենք կարողանում ենք մշտապես այսպես կապ պահել,
վերհանել առավել կարևոր քննարկման արժանի թեմաները, բայց դուք այս անգամ Հայաստան եք եկել, որքան ես գիտեմ, մասնակցելու Հայաստանի Սփյուռք այդ համաշխարհային վիաժողովին, պատահական չէր այդ, չէ՞։ Ավարտվեց մեկ օր առաջ համաժողովը, ձեր տպավորությունները ինչպիսին են։ Ուրեմն, մենք ժամանեցինք Ռուսաստանի Հայերի Միությունը գտնվում էր այստեղ, հոկտեմբերի 19-ից 21-ը անցկացրեցինք Ռուսաստանի Հայերի Միության համաժողովը Հայաստանում, տեղացի Հայաստանի բոլոր շատ կազմակերպությունների հետ համատեղ միջոցառումներ անցկացրեցինք և եզրափակեցինք տնտեսական, քաղաքական առաջարկություններով, գրավոր ձևով ես առաջարկեցի ներկայացնել իշխանություններին, մենք դա հանձնեցինք իշխանություններին, մեր տեսակետը, թե ինչպես Հայաստանը կարող է զարգանալ, շատ արագ զարգանալ, դառնալ այնպիսի պետություն, ինչպես Սինգապուրն է, ինչպես Ճապոնիան է, ինչպես Իսրայելն է, նման ծրագիր մենք ձևավորել ենք, պատրաստ եկել ենք, կազմակերպած մեր Ռուսաստանի խոշորագույն գիտնականների, հայ գիտնականների կարծիքների հավաքածուի հիման վրա, հաշվի առնելով միջազգային իրադրությունը, դա ներկայացրեցինք։ Վերջացնելուց հետո ինձ Սփյուռքի գործակատարի գրասենյակը հրավիրել է այս թեմայով հանձնակատարի գրասենյակը, մի քիչ այլ գալու ենք, հրավիրել էին այս թեմայով, որպեսի ինֆորմացիա տամ, և հնարավորություն եղավ, ես ինֆորմացիա տվեցի և կարգ ելույթ ունեցա։ Ես մասնակից լինելով Սփյուռքի կազմակերպած բոլոր համահայկական միջոցառումներին, սա 7-րդ համահայկական միջոցառումն էր, որը կազմակերպվել էր Հայաստանում, բայց առաջինն էր, որը կազմակերպվել էր պետության կողմից։ Եվ ուրախություն մեզ բոլորիս, ինձ համար հատկապես, 3 օր մասնակցելով միջոցառումներին, ծրագիրը շատ գրագետ էր կազմակերպված, ելույթ ունեցան շատ տարբեր և իշխանության կողմից, և Սփյուռքի կողմից, և հասարակության, և բիզնեսի կողմից տարբեր բնագավառի մարդիկ, ես անկեղծ պիտի ասեմ, որ կազմակերպած էր շատ բարձր մակարդակով, և արդյունքները գոհացուցիչ էին, Սփյուռքը ստացավ լավ ինֆորմացիա, թե իրականում Հայաստանի տնտեսության մեջ ինչ է կատարվում և ինչ կարիքներ ունի Հայաստանը։ Դա լավ երկխոսության և ըմբռնումի հարթակ էր։ Ես կարելի է մի հարց ունեմ, դուք ասացիք, որ առաջինն էր, որ պետության կողմից էր կազմակերպված, կբացատրեք ինչ, որտեղ ես հիշում եմ, առաջինը 1999 թվականն էր, ևս պետության կողմից էր կազմակերպված, ես որպես արտգործնախարարության խոսնակ հիշում եմ մեր ընդգրկվածությունը, մեր մասնակցությունը այդ ամբողջին, և որին ստեցան Հայաստանի և ամբողջ վերնախավներ մասնակցում և Սփյուռքի, ինչով էր առաջինը, անվանում, այո, մի փոքր փոխված է, առաջ կոչվում էր Հայաստան Սփյուռք համաժողով, հիմա մի փոքր ուրիշ անուն ունի, բայց կազմակերպման առումով կարծում եմ սա առաջինը չէ։ Ես ինչքան հիշում եմ, բոլոր միջոցառումներին Հայաստանի իշխանությունները մասնակցել են, բայց նախաձեռնությունը լինում էր այսպես նախկինում, Սփյուռքը դիմում էր, Հայաստանի կառավարությունը կազմակերպում էր, իսկ այս վերջին կազմակերպություն միջոցառումը միմիայն Հայաստանի իշխանության կազմակերպած միջոցառումներ, որովհետև շատ կազմակերպություններ Սփյուռքից, որ նախկինում մասնակցել էին, այս անգամ չմասնակցեցին, որտև Հայաստանի իշխանությունները նրանց կամ չէին հրավիրել, կամ հրավիրելով նրանք հրաժարվել են, տարբերությունը դրան։ Հասկանալի է, դե դուք երևի չեք խորանա քաղաքական հարցերով, բայց պարոն Պապյանի ես դուք կտամ հարցնել, սա այն դեպքն է, որ Սփյուռքում արդեն ի հայտ են եկել մեծ թվով անձինք,
այսպես մեղմ ասած պերսոնա նոն գրատո եւ մեր իշխանությունները ով նրանց հասցեին թթու խոսքի ասում քննադատական նրանք անմիջապես հայտնվում են այդ ցոցակում դե դուք լավ տեղյակ եք թե ինչպես է դա այո բայց ես պիտի ասեմ որ ցավոք սրտի գրեթե միշտ է այդպես եղել իհարկե պաշտոնապես որևէ մեկը առաջներում չի հայտարարել պերսոնա նոն գրատա բայց էլի բան կար այսինքն ում հետ աշխատել ու մեջ չաշխատել ով որ իշխանությունը գովելա միշտ էլ այսինքն լինի սփյուռքից կամ նաեւ հիմա տեսեք այս հիմա համաժողով ասենք համաժողովի հարցով նաև քնարկումներ են եղել նվիրված հայկական հարցին եւ այլն եւ այլն հիմա ես չգիտեմ ովքեր են մասնակցել այդ հարցի շուրջ քնարկման դուք էլ հրավիրված եք ես էլ ես բացառվում եմ որ ես հրավիրված եի թե հրավիրված լինելու պարագային էլի պիտի մտածեի բայց խնդիրը հարցը հետեւյալն է որ եթե համահայկական է պիտի հրավերը լինի այն մարդկանց ովքեր համահայկական կյանքում դեր ունեն սա կարծում եմ առաջին փորձն է ձևավորելու նոր սփյուռք նոր սփյուռք հիմա սա կարա լավ եւ վատ հետևանքներ ունենա եթե իսկապես գործնական ինչ որ մի բան ձևավորվի որ արդյունավետ լինի լավ է բայց սա կարող է բերի սփյուռքի պարակտման որովհետեւ ասենք այս սփյուռքի որոշ կառույցներ ներգրավում են որոշներ չեն ներգրավում Ես ամբողջը կա, բայց նաև ուզում եմ ասել, որ սա առաջին դեպքն է այն առումով, որ նման ֆինանսական մեծ ծախսեր Հայաստանի բյուջեն իր վրա վերցրել։ Նախորդի համար երկու անգամ ավելի շատ փող է ծախսվել։ Էս էլ պիտի հաշվի առնենք, չէ՞, երբ որ մենք մի բան ենք անում պայմանական ասած 1000 դոլար ծախսելով ուրիշ է, մի բան ենք անում 100000 ծախսելով ուրիշ է։ 1000-ը արժի, 100000-ը թերևս չարժի։ Այստեղ շատ կարևոր է այդ հանգամանքները, այսինքն ի վերջո այս հարկատուների փողերն է։ Եթե որ ասում են պետության փող, պետությունը փող չունի։ Փողը իմ ձեր մյուսների փողն է, մենք հարկերը տալիս ենք, պետությունը վերաբաշխում է այդ փողը։ Նա ընդհանրապես հաշվապահ է պետությունը։ Հիմա արստեն այդ հաշվապահը ճիշտ է վերաբաշխել, թե ոչ, դա ապագան ցույց կտա։ Եթե օրինակ պարոն Անտոնով ինչպես իրենց ներկա ասած ծրագրը ես որ վստահ եմ, որ այդ ծրագրի մեջ շատ լավ դրական առաջարկներ ա լինելու, Եվ եթե դրանք իսկապես կյանքի կոչվեն, դրանց մի մասը իհարկե ոչ բոլորը, գոնե մի մասը Հայաստանի տնտեսությունը, Դանիթ Շահի, Աշխուժանա եւ այլն, ուղղակի մտահոգությունն ենա, ես մի քիչ փորձ ունեմ այս բանի մեջ, որ ավելի շատ ոսոֆտի էս ամբողջը ավարտվում է խոսակցությունների մակարդակով։ Մենք այն ու միշտ է եղել, ես չեմ ասում, որ հիմիկվանը վատ է, նախինա չէ, ուղղակի կա, գիտեք ինչ, հա, հայրիս մեջ մի բնավորության գիծ կա։ Մենք ի տարբերություն շատ ժողովրդների հետևողական չենք։ Մենք շատ շուտ բռնկվում ենք, շատ այսպես ոգևորված գործի ենք կպնում։ Այդ առումով մեր մտածողությունը այդպես է, փայլուն մտքեր կարող ենք տալ, բայց երբ որ գալիս է առօրյա ծանր, ես կասեի ձանձրալի ամենօրյա աշխատանքը, այդ դեպքում մենք ինչ որտեղ ընկերկում ենք։ Հիմա անդրադառնելով այս փաստին, սա պիտի ասեմ հենց այդ դեպքերից է, որ Ոչ պարոն Անտովնովը, ոչ մեր մյուս ընկերները չեն նահանջել։ Իրանք դիմել են, դատարանը մերժել է, իրենք ավելի վերին դատարան են դիմել, Էլիա մերժել, գնացել են, խորթ են շատեր իրանց տվել, չզբաղվել, կարևոր չի, միևնույնն է չեք հասնի, դուք ինչ եք մտածում Ռուսաստանի դատարանը ո՞նց կարող է վերցնի իր պետության հարցը քննության չի անի։ Մարդիկ չեն հավատացել, նվիրված հետևողականորեն գնացել են։ Իմ ասածը սա է, այսօրվա այս մեր թեման նաև սա է, կոչ անելու հայերին, որ պետք է հետևողականորեն շարունակաբար առանց չգիտեմ մեծ ակնկալիքների աշխատանք տանել, որտեղ փորձը ցույց է տալիս, միայն հետևողական նպատակասլաց աշխատանքն է բերում արդյունքի։ Սա է շատ կարևոր։ Ես պիտի ասեմ, որ լավ ճանաչելով պարոն Անտոնովին, երկար տարիներ գիտեմ, գիտեմ, որ նաև Կեմերովի մարզի Ռուսաստանի հայերի միությունը այդ հզոր կառույցի լավագույն այսպես ժողատներից մեկն է եւ բազմիցս դրանում համոզվել եմ այս գործը համոզված եմ որ պարոն Անտոնովը իր գործընկերների հետ միջև վերջ կտանի այդպես է չէ պարոն պայման եթե թույլ տվեք ես մի քիչ շարունակեմ պարոն Պապյանի խոսքը ուրեմն ինչու մենք համառորեն գնում ենք այս ճանապարհով այս սիմպոզիումների ժամանակ երբ որ քննարկում էինք ինձ հաջողվեց զրուցել տարբեր
քաղաքագետների հետ, այդ թվում և հրեա ազգությունով Ռուսաստանում ապրող խոշոր քաղաքագետներին, ազգանունները հնչուն են, դուք բոլորը գիտեք, և նրանց հետ այսպես սերտ զրույցների ժամանակ մենք ասեցին, ուղղակի պարզ ասեցին, իսկ դուք գիտեք, որ երբ որ Խոլոկոստը տեղի ունեցավ, Հիտլերը կազմակերպեց Խոլոկոստը, հրեաների ջարդը, և ցիգանների, և ժողովրդի, և բոլորի, այդ ժամանակ 2000 տարի իշխանության, պետականության կորուստից հետո ինչպես հրեա ժողովրդը ստացավ պետություն, ստացավ պետություն, չդատապարտելով Խոլոկոստը աշխարի ոչ մի պարլամենտ, ոչ մի սենատ, ոչ մի հասարակական կազմակերպություն, ստացավ պետություն հրեա ժողովուրդը միայն իրավական ճանապարհով։ Միայն իրավական ճանապարհով։ Այսինքն, նախկինում պատերազմում գործում էր ուժի օրենքը, իսկ պետությունը ստեղծվեց օրենքի ուժով։ Դա ստիպեց, որպիսի մենք գնանք օրենքի ճանապարհով և օրենքի միջոցով, որպիսի լուծենք մեր հարցը։ Եվ իմ մոտ այսպես կասկած առաջացավ, դե տարբեր երկրների հայկական համայնքներ, դիմում են սենատին, պարլամենտին, տարբեր դատապարտություններ են։ Հայցը սխալ է ինքնին, հայցը դիմում են ցեղասպանության ճանաչման և դատապարտման խնդրանքով, այն ինչ պիտի դիմվի այս պայմանագրային և իրավական պահով։ Այո, այո, և դատարանին պիտի դիմվի և ոչ թե պարլամենտական քաղաքական կազմակերպություններին։ Եվ ինձ թվում է, միգուցե ես Զաբլուշտինի, հա, մոլորության մեջ եմ, բայց ինձ թվում է երկար տարիներ մենք ամբողջ այս ժողովուրդն է, երևի մոլորության մեջ այդպիսի հոդվածներ հիմա շատ կան, որ գրվում են հայ ժողովուրդը հարյուրից ավել տարի մոլորության մեջ է։ Մենք որոշեցինք միայն իրավական ճանապարհություն։ Վերանվաճում 1991 թվականը հայ ժողովուրդը հիմնականում բնականաս Գյուրքում էր նման հարցեր բարձրացնում, ինքը չէր կարող տարածքային հարց բարձրացնել, որովհետև տարածքները Հայաստանի Հանրապետությանն են պատկանում, ոչ թե հայ ժողովրդին, ոչ թե Սփյուռքայությանը, ոչ թե արևմտահայերի ժառանգներին, նման բաներ կա, ոչ, միջազգային ինքը հստակ է, իրավունքները պատկանում են միջազգային իրավունքի սուբյեկտ հանձը Հայաստանի Հանրապետությանը։ Հիմա, քանի որ այդ սուբյեկտ այնություն 91-ին ա վերականգնվել, այն ինչ-որ մինչև եղել է 91-ը ցեղասպանության ճանաչում, դա եղել է միակ հնարավոր ճանապարհը, բայց մեր հնարավորությունը 91-ին փոխվեց, և այդ ժամանակ մենք որպես Հայաստանի Հանրապետության իրավահաջորդ, իսկ մասնավորապես Ադրբեջանն ու Վրաստանը միանշանակ դա ամրագրեցին առանձին փաստաթղթերով, մենք էլ բնականաբար այդպիսին ենք, թեև դրա մասին չենք խոսեն, թակարակը փորձել ենք ժխտել, այնուհանդերձ, ուրեմն մենք պիտի գնայինք այդ ճանապարհով։ Իրավական ճանապարհը ես նորից եմ կրկնում, մեր ամենաուժեղ ճանապարհն է։ Նրանք, ովքեր որ ասում են ուժն է ծնում իրավունք, ճիշտ է, բայց նրանք մոռանում են, որ իրավունքի ուժը պակաս ուժ չի, քան ռազմական և տնտեսական։ Իսրայելի օրինակն էլ պարզ է, Իսրայելը ստեղծվել է մի նամակի հիման վրա, դա ասպես կոչված Բալֆուրի դեկլարացիան էր, Բալֆուրի նամակներ, որ սիոնիստական կազմակերպությանը դեռ 1917-ին ուղարկեց, որի մեջ խոստացավ ընդամենը հրեական ազգային օջախ ստեղծել Պաղեստինում, որի հիման վրա հրեաները 47 թվին ասանում, որ մակը բանաձև ընդունեց Պաղեստինը կիսելու արաբական և հրեական և ստեղծել հրեական պետություն, դա նոյեմբեր 20-ի 47 թվի որոշում, այսինքն այդ փաստաթղթի հիման վրա, այսինքն իրավունքի ուժով իրանք պետություն ստացան, չլներ այդ իրավունքի ուժը, իրանք կարող աշխարհի տնտեսության մեջ մեզ դեր ունեն, այն աշխարհի չգիտեմ ամեն ինչի մեջ, այդ պետությունը չէր ստեղծվի, այլ մարդիկ սա չեն հասկանում, Արցախի հարցում մեր սխալն այն էր, որ մենք այդ մեր հաղթանակները ռազմական, իրավականորեն չամրագրեցինք, այսինքն մենք դատարանով չամրագրեցինք, որ մենք դե օկուպացիայի ենք ենթարկել Հայաստանի Հանրապետությանը պատկանող հողերը, դրանք Ադրբեջան չեն եղել երբևէ,
բայց այսպես էլ վստահություն կար, դե մենք ենք, հաղթել ենք, վերջացավ։ Եվ 44 օրյա պատերազմի ժամանակ ցավոք սրտի աշխարհը արդեն ընկալում էր, որ իբր Ադրբեջանը ազատագրում է իրեն պատկանող օրինական հողերը, որտեղ այնքան էին ասել խոսելիս, մենք չենք հակադարձել, մենք երբևէ հարց չենք տալիս Ադրբեջանին, որ դու ասում ես միջազգային իրավունքով Ղարաբաղը Ադրբեջան է, որ միջազգային փաստաթուղթը նկատի ունես, խնդրեմ ցույց տուր։ Դա չեղավ, դրա համար այս նաև մտածողության փոփոխության դրսևորում այս ամբողջը, հուսանք որ այս ամբողջը ավելի կխորանա եւ ավելի ընդգրկուն կդառնա նաեւ տարբեր հարցեր եւ տարբեր երկրներում։ Եղավ, խնդրեմ, եթե բան ունենք ավելացնելու։ Համաձայնվելով ամբողջովին Հարապապյանի կարծիքի հետ, ես ավելացնեմ, որ մեր հայցադիմումը կրկնելով, որ միայն իրավական փաստաթուղթ ստանալու հակում ունի եւ դեմ չէ ոչ մի ժողովրդի եւ ոչ մի պետության իրավասության եւ գոյության նման մենք ցանկություն չունենք եւ մենք ուզում ենք պարզել ստանալ իրավական փաստաթուղթ մեկ բանի իրավաբանորեն այդ երկու պայմանագրերը մաքուր են, իրավական են թե ոչ եւ բարոյապես բնականաբար մաքուր չեն եւ որպիսի ճանապարհ բացենք այդ երկու պայմանագրերի իրավական հարցի քննարկումից հետո ճանապարհ բացվի եւ Ռուսաստանի, դա ասում են որպես Ռուսաստանի քաղաքացի եւ Հայաստանի որպես ազգությամբ հայ ժողովրդի եւ հայկական պետության համար մեծ խնդիրների լուծման համար։ Եվ միաժամանակ հաշվի առնելով, որ ճիշտ ասվեց, որ Արցախի հարցը մեր հարցի համար, որ մենք հարցադիմումը ներկայացրել ենք, համարվում է ածանցյալ հարց։ Եթե այս երկու պայմանագրերի իրավական ստատուսը որոշվի, դրանից հետո բացվի իրագործումը Վիլսոնի իրավարավրա ճերմի եւ Արցախի եւ Նախիջևանի եւ մնացած բոլոր համահայկական հարցերը կդառնան ածանցյալներ, ավելի փոքր։ Մենք համոզված ենք, որ եթե ուզում ես ինչ-որ փոքր հարց լուծես, պիտի մեծ խնդիր դնեն քո առջև, մենք որոշել ենք ճանապարհով գնալ։ Շնորհակալ եմ։ Դե, սիրելի բարեկամներ, դուք հասկացաք, որ այսօր իսկապես շատ հետաքրքիր հյուրեր ունենք՝ Գյորգի Անտոնովը, Կեմերովի մարզի հայրենիության նախագահ եւ մեր սիրելի քաղաքագետ Հարա Պապյանը։ Թեման սկսում ենք, այն շարունակվելու է, առաջին նիստը եղել է, սպասենք հետագա նիստերին։ Ասեմ, որ հաջորդ նիստը նոյեմբեր 15-ին է արդեն որոշված է։ Դե, առավել եւս սպասենք այդ նիստին, որից հետո, եթե պարոն Անտոնովն չլինի Երևանում, պարոն Պապյանին կհրավիրենք և ավելի այսպես հանգամանորեն կզրուցենք այդ մասին։ Իսկ այսօր այսքանը։ Շնորհակալություն, պարոնայք։ Շնորհակալություն ձեզ։ Մենք ենք շնորհակալ։ Մնանք լավատես, սիրելի բարեկամներ, և հավատանք իսկապես, որ այդ հարցերը դրական լուծում կստանան։ Ցտեսություն։